Բարեձես։ Նախորդին մենք այստեղ խոսում ենք Հայաստանի արտգործ նախարարի զգուշավոր լավատեսության մասին, անդրադառնալով խաղաղության պայմանագրին, նա ասել էր, թե 1-2 ձևակերպում կա, որոնց շուրջ աշխատանքը շարունակվում է, և զգուշավոր լավատեսության հույս էր հայտնել, որ մոտ ապագայում այդ աշխատանքը կավարտվի, այդ կետերը կհամաձայնեսվեն և խաղաղության պայմանագիրը պատրաստ կլինի ստորագրման։ Բայց արի ուտես, որ դրանից ժամեր անց տեղեկություն տարածվեց այն մասին, որ Ադրբեջանի արտգործ նախարարը հայտարարել է, թե զգալի առաջընթաց կա խաղաղության պայմանագրի շուրջ աշխատանքներում, սակայն ստորագրմանը խանգարում է Հայաստանի սահմանադրությունը։ Իդեպ, սահմանադրության մասով Հայաստանի արտգործ նախարարը նշել էր, որ այդ խնդիրը այլևս գործունեություն չունի այն բանից հետո, երբ կանոնակարգը սահմանադրական դատարանով և ազգային ժողովով անցավ և վավերացվեց։ Սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցելու եմ քաղաքական գիտությունների թեկնածու Լիլիթ Տայլակյանի հետ, բարև ձեզ։ Ես նշեցի հայ-ադրբեջանականը, ինչից սկսելու ենք, սակայն այսօր քննարկվող թեմաները մի քանիսն են, այդ թվում և ռուս-ուկրաինական ճգնաժամ, և Իրան-Իսրայել հարաբերություններ, և Միացյալ Նահանգներում կայանալիք ընտրություններ, որին կարծես թե բոլորն են սպասում։ Բայց սկսենք իմ նշածից, ինչի մասին են խոսում այս իրարամեջ հայտարարությունները։ Գիտեք, կարծես մենք անընդհատ անդրադառնանք նույն իրավիճակին, երբ մենք լավատեսություն ենք արտահայտում, Ադրբեջանը արտահայտում է, ստորակետ է դնում, բայց և այլն ու նույն պահանջը, այսինքն որևէ բան չի փոխվել Ադրբեջանի հռետորաբարության մեջ, բացի նրանից, որ իրենք փորձում են կոնստրուկտիվ երևակ COP20-ից առաջ, որովհետև ճնշումներ կան, և դա մենք չենք ասում, ԱԳՆ-ի մամուլի խոսնակը Ռուսաստանի չէ, ասաց, որ Ադրբեջանին ճնշում են, մենք թույլ չենք տա, ցածուց է տալիս, որ Ադրբեջանը ուզում է կոնստրուկտիվ երևակ, և Ալիևի կանոնակարգի ստորագրումը դա է ապացուցում, առավել Կարպենտերը այցից հետո Բայդենի նամակը փոխանցելուց, բայց այն, որ նախ պետք է այնտեղ իրավաբանները մանրամասն արդյոք վավերացման կարիք չունի խորհրդանը, որովհետև կան մարդիկ, ասում են, պետք է վավերացվի, բայց դե Ադրբեջան ամսի երկիրը չգիտեն կարող Ալիևը որոշի, որ պետք չի, դա մասնագետները կարող են ասել, բայց գիտեք, մի բան ակնհայտ է, Ադրբեջանը շահ չունի այս պահին գնալ խաղաղության, խաղաղություն երբ է լինում, երբ որ երկու կողմերին դա ձեռնտու է։ Ալիևը գիտի այս պահին, որ բանակի ռազմական ուժի առումով ինքը դեռ առջևում է Հայաստանից, գիտի, որ ունի Ռուսաստանի անթաքույց աջակցությունը, գուցե Թուրքիային մի փոքր ավելի նվազ, և գիտի, որ մեկ շաբաթ է մնացել համաշխարհային մի կարևոր իրադարձության, որին բոլորն են սպասում բոլոր տարածաշրջաններում, այնպես որ այսպես ժամանակ կձգեն, ես կարծում Հայաստանի ղեկավարությունը դա շատ լավ հասկանում, այդպես որ ասում են չեն հասկանում, միամիտ են, իմ կարծիքով հասկանում են, ուղղակի հռետորաբանության մակարդակով են անընդհատ շեշտում, որ մենք պատրաստ ենք, գուցե չարժի այդքան շատ կրկնել, բայց որ Ալիևը սպասում է, դա ինձ թվում է բոլորն են։ Իսկ ուշադրության արժանի է իմ փաստը, որ Ադրբեջանի արտգործ նախարարը նման հայտարարություն արել է Միացյալ Թագավորության պետքարտուղարի հետ զրույցի ժամանակ։ Ինչու եմ հարցնում, որովհետև եթե հիշում եք, մի փոքր ավելի առաջ Լոնդոնում նման հանդիպման հնարավորություն կար, Լոնդոնի նախաձեռնությունը տապալվեց, իսկ այս անգամ Ալիևը և Փաշինյանը կազան գնացին Բայդենի նամակները կրպաններում։ Սա ուշադրության արժանի փաստ է։ Այսինքն Բայդենի նամակը հնարավոր է, որ մտահոգել է, այսինքն այս պարագայում այդ մտահոգությունը, որ Բայրամովն ասում է, միայն Ադրբեջանին է վերաբերում, թե նաև Լոնդոնին։ Փորձեմ հասկանալ ճնշման առումով, թե որ երկրները կարող են իրական ճնշում գործածել Ադրբեջանի վրա։ Օրինակ Ֆրանսիան շատ լավ է, որ մեզ զինում է, բայց նա ինչ-որ սանկցիաներ հատուկ չի կարող կիրառել Ադրբեջանի հանդեպ, որը տնտեսության վրա մեծ վատ ազդեցություն կունենա, կատաստրոֆիկ։ Միացյալ Թագավորությունը ունի, մենք գիտենք, նավթավերամշակման British Petroleum-ի գործունեությունը, այնտեղ նաև կոչեր էին հնչում դադարեցնել այդտեղ British Petroleum-ի գործունեությունը, Միացյալ Թագավորության իրավապաշտպան կողմից, այսինքն դա այն երկիրն է, որին Ադրբեջանը չի կարող պատասխանել, ինչպես պատասխանում է Մակրոնին, իհարկե դա էլ է սխալ, բայց դա էլ հարց է։ Այսինքն Միացյալ Թագավորության արձագանքին Ալիևը ավելի զգուշավոր պետք է արձագանքի, բայց իհարկե գնդակը նետի մեր դաշտ, որ տեսեք իրենց սահմանությունը, բայց դա ծիծաղել է, նախ մենք խոսել ենք, որ իրենց սահմանությունը ավելի լուրջ վտանգ է, և Փաշինյանն էլ դրա մասին ասաց, երկրորդն էլ ներպետական խնդիրները, ինչպես կա կանոնակարգում, չեն կարող խոչընդոտ հանդիսանալ խաղաղության պայմանագիր կնքել։
ընկելու համար, բոլորը ամեն ինչ շատ հասկանում են, նորից կրկնեմ, որ Ադրբեջան ուղղակի փորձում է կոնստրուկտիվ երևալ, բայց այն, որ միացյալ նահանգները, միացյալ թակավորությունը միանշանակ լծակներ ունեն Ադրբեջանի կոնստրուկտիվ դաշտ բերելու, դա ակնհայտ է։ Այսինքն վարկածներից մեկը կարող է լինել դա, որ Լոնդոնին մտահոգել է այն, որ այդ գործընթացը սկսվեց Բայդենի նամակներից, ճիշտ է, Կազանում տեղ ունեցավ, բայց Բայդենի նամակներից, իսկ Կազանում արդեն ոչ միայն Փաշինյան, Ալիև, այլև Իրանի նախագահ, Ռուսաստանի նախագահ, հնարավոր է, որ մտածում են այսպես, որ այս երյակի մեջ Իրան, Ռուսաստան, հա, ինչ-որ համաձայնություն կա, որը ձեռք չի տալիս Լոնդոնին։ Կարծում եմ Իրանի հետ կապված մտահոգություններ չունեն, խոսենք ինչքան են Ռուսաստանը անդադ նշի, որ լուրջ դաշնակիցներ են, փաստաթուղթ են, համապարփակ անվտանգության ստորագրելու, ես չեմ կարծում, որ իրենք տենց տարաձայնություններ չունեն, սա հարթակների փոփոխության մասին է, արևմտյան հարթակ, դա կլինի Լոնդոնը, թե Բրյուսելը, թե Վաշինգտոնը և ռուսական հարթակ, այսինքն փորձում են Ալիևին անընդհատ վերել միջին վիճակի, որ միանգամայն ռուսական հարթակ։ Ես երիտասարդելով նկատում ունի Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ռուսաստան, Իրան, հնարավոր է ինչ-որ համաձայնություն, որտեղից դուրս է մնում Լոնդոնը և դժգոհ է։ Ոչ, ես ճիշտ նշեցի, այդպեսի տեսակետ չունեմ։ Լոնդոնը դա Միացյալ Նահանգների հարթակն է, արևմտյան հարթակն է։ Այսօր մենք տեսնում ենք, որ արևմուտքը, արդեն կոլեկտիվ արևմուտքը Ռուսաստանի հետ ըստեյության 4-րդ համաշխարհային, 3-րդ համաշխարհային պատերազմի մեջ է մտել, այսինքն այստեղ ես չեմ կարծում, որ Միացյալ Նահանգները և Ռուսաստանը կարող են Լոնդոնին դուրս մղելու իրավիճակի կոնկրետ տեղի տարածաշրջանի հարցում ինչ-որ միջանկյալ լուծումներ գտնելու, չնայած ճիշտ տարածաշրջանը արևմուտքին պետք է միասնական, մենք գիտենք, եւ Ադրբեջանը, եւ Վրաստանը, եւ Հայաստանը Ռուսաստանին այստեղից դուրս մղելու համար կոնցեպցիան սա է, այդ հարցում արևմուտքի բոլոր երկրները Ռուսաստանին դուրս մղելու համար այդ այո ունեն կոնսենսուս, իհարկե Օրբանը, Սլովակիան դա այլ դեպք է, դա անձեր են, երկրները չեն Հունգարիան որպես պետություն ՆԱՏՕ-ի անդամ է, բայց այստեղ կա կոնսենսուս Ռուսաստանին հեռվածնել զրկել իր ազդեցության գոտիներից եւ այս հարցում Միացյալ Նահանգները, Միացյալ Թագավորությունը, որոնք հիմա շատ ակտիվ շփումների մեջ են, սա Բորիս Ջոնսոնի Brexit-ի Միացյալ Թագավորությունը չի, Նիք Ստարմերը շատ մոտիկ Ջեմ Հարբեսնյանի Միացյալ Նահանգներից, սա այլ արդեն հարց է։ Չնայած կարծես թե այսպես անիրատեսական բան եմ ասում, հա, ֆանտաստիկայի ժանրից, բայց եթե այդ երակի մեջ ինչ-որ համաձայնություն լիներ, դա մեզ էլ էր ծերընտու, Ադրբեջանին էլ էր ծերընտու, չէ՞։ Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Իրան, եթե ընդհանուր ինչ-որ մի հայտարարի կային, այս դեպքում մեզ էլ ծերընտու կլներ, Ադրբեջանն էլ երկընտրանքի առաջ չէր լինի ռուսական ծիրի մեջ մնալ, թե արևմուտք ռուս-իրանական կարելի է նույնիսկ ասել։ Դա ցավալիորեն հերքում է մեր կողմից շատ սիրելի Մարիա Զախարովան, նորից կրկնենք, որը անընդհատ ասում է, որ արևմուտքը ճնշում է Ադրբեջանին, եւ այս արևմուտք Ռուսաստան շատ սրված հարաբերությունների ֆոնին, այն ընտրություններից առաջ ես շատ քիչ հավանական եմ համարում, որ Միսկի խմբի դա շատ լավ կլիներ, երկու համանախագահ երկրներ համագործակցեին, բայց ըստ էության երկուսն էլ այսօր հերքում են, որպեսզի համագործակցության հնարավորություն կա։ Այս ամեն ինչով հանդերձ ես հրապարակային իրարամեջ հայտարարություններով հանդերձ, տպավորություն ունեք, որ կուլիսային ինչ-որ գործընթաց կա, որտեղ ինչ-որ համաձայնություններ խմորվում են։ Կուլիսային գործընթաց, բայց առանձին, նորից եմ ցանկանում շեշտել, Ռուսաստանի կուլիսային գործընթացները եւ առանձին, այո, եւ արևմուտքի, սա մրցակցային է արդեն այս գործընթացները, դա մենք տեսնում ենք, նամակից հետո գնում են Կազան, կամ Կազանում հանդիպում են Բրյուսել, Բրյուսելից հետո Մոսկվա, սա անընդհատ Վաշինգտոն, անընդհատ ցույց են ուզում տան, որ երկուսս էլ այստեղ ներկա ենք եւ երկուսս էլ ունենք մեր շահերը, որոնք եւ բոլորս միասին սպասում ենք Միացյալ Նահանգների ընտրությունների, դե ասում են հեգեմոն նա չի Միացյալ Նահանգները, բայց աստորեն ամբողջ աշխարհը սպասում է այդ երկրում տեղնեց օրիադարձին, որտեղ Տրամփի եւ Հարիսի արտաքին քաղաքականությունը լրիվ հակառակ է եւ տարբեր։ Իսկ COP29-ին ընդառաջ կամ այդ ընթացքում ինչ որ բան սպասել, ինչ որ փաստաթուղթ, եթե ոչ խաղաղության պայմանագիրը, ապա այն ջրանակային համաձայնագիրը, որի մասին Ալիևը խոսում էր, ընդհանուր սկզբունքների մասին։ Գիտեք ինչ եմ ասում, որովհետեւ ըստ էության ինչքան նայում ենք, զգացվում է, որ COP29-ում չի հաջողվում այդ ներկայացուց ճականությունը ապահովել, եւ այսպես խամրած ինչ-որ մի բան է ստացվում, իսկ որևէ փաստաթուղթ ստարուզարագրելը միջազգային հնչեղություն կտա
Da, eli mi ia dar ce կախված մեկ շաբաթից քիչ եմ մնացել, միացան նա։ Տեսեք, խնդիրը ո՞ն է, դա հենց Բայդենն էր, չէ՞, նամակ գրել, այսինքն Տրամփը չէր ասել, ես էլ եմ միանում այդ նամակին, այսինքն դեմոկրատների քաղաքականությունը Ադրբեջանի եւ Հայաստանի հանդեպ, այլ է հանրապետականներին, ու չեմ կարող այս պայն Տրամփին մեղադրել հակահայկականության մեջ, նա էլ է ասում, որ կկարգավորի, նա այլ ֆիգուր է, բայց Ադրբեջանը չի շտապի որևէ լուրջ փաստաթուղթ ստորագրել։ Գուցե գերիների որոշ ազատ արձակում տեղի ունենա, իհարկե ես կողմնակից եմ Հայաստանի մասնակցությունը միայն բոլոր գերիների ազատ արձակման դիմաց, որովհետև դա նոյեմբերի 9-ի կետերից էր եւ նախապայման չի կարող լինել, բայց կարող է այսպես սիմվոլիկ ժեստ անել, որպեսզի Human Rights Watch-ը, այսինքն այս մարդու օրենքների հետ կապված կազմակերպությունները մի դրական բան արձանագրեն։ Նույնիսկ վերադառնալով այդ հնարավոր կուլիսային ինչ որ գործընթացին, որի շուրջ գուցե, որտեղ գուցե ինչ որ համաձայնությունների խմորումներ կան, տեսեք, հաղորդակցության ուղիների հարցին անդրադառնալով Հայաստանի արտգործնախարարն ասում է, թե ներկայացրել են առաջարկները, իսկ առաջարկները մերը անփոփոխ է, հա, իշխանություն, իրավազորություն, յուրաքանչյուր երկրի եւ այլն, եւ Ադրբեջանից կիսապաշտոնական ձևով ողջունել են։ Ինչպես է, որ նախկինում չէին ողջունում, հիմա ողջունում են կիսապաշտոնական, կամ կիսապաշտոնականը որը կարող է լինել, եթե նույնիսկ կիսապաշտոնական ողջունում են, ինչ է փոխվել։ Հենց այս ձեր ասածը շատ կարևոր է, նաև նախորդ հարցի հետ կապված, այսինքն Արևմուտք եւ Ռուսաստանը ունեն լրիվ տարբեր տեսակետներ հաղորդողների վերահսկման հետ կապված, այսինքն հայ-ադրբեջանական հակամարտության լուծման միակ այս պահին խոչընդոտը հանդիսանում է այդ 9-րդ կետը, եւ եթե իրենք ունեն այդ հակասությունները, դա չի կարող որևէ պայմանավորվածության արդյունք լինել։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի հրետորաբանությանը, էլի դա իրենք ոչ են կարող ասել, մենք կողմենք, որ Ռուսաստանը գա վերահսկի, ասեցին եւ տեսան, որ Արևմուտքը սկսեց նախադեպ ճնշումները Ադրբեջանի վրա, այսինքն այսօր Ռուսաստանը տոքսիկ է, այսօր Վլադիմիր Պուտինի հետ մտերիմ հարաբերությունները դա այն հարաբերությունները չեն, որոնք դիվիդենդներ են տալիս, ամենայն դեպս փոխվել է իրավիճակը, սահմանափակ թվով երկրներ են շփվում Պուտինի հետ արտադրության դատարանի, քրեական դատարանի վճռից հետո հատկապես, այսինքն Ալիևը փորձում է ցույց տալ, որ պահում է դեռ դուռը բաց Արևմուտքի հետ հարաբերությունների համար, եւ դրա համար պետք է Երևան կոնստրուկտիվ, ոչի հայտարարի, որ մենք ուզում ենք արտատարածքային միջանցք, որովհետև հետո էլ ուզում ենք Սյունիքի վրա տարածքային նկարտումներ ունենալ, ասում եմ, մեր քաղաքացիների անվտանգության խնդիրն է, բայց Հայաստանի Հանրապետությունը պատասխանում է, մենք ինչ պիտի անենք ձեր քաղաքացիներին, այսինքն էլի արհեստական է դառնում Ալևի հռետորաբանությունը, դրա համար էլ նա այսպես մի փոքր նույնիսկ ծիծաղալի իրավիճակում է այդում, աշխարհի բոլոր երկրները հստակ ասում են, որ դու ես տորպեդարում խաղաղության գործընթացը, եւ նույնիսկ կարիք չկա, որ Հայաստանի ղեկավարությունը անդադար շեշտի, որ պատրաստ է խաղաղության, բոլորը գիտեն ով պատրաստ չի։ Հաղորդումների մասին խոսելիս անպայման Իրանի գործոնը պիտի հաշվի առնել։ Այստեղ կարծում եք հաստատուն է, թե Ռուսաստանը ամեն դեպքում փորձում է Իրանի հետ։ Դա կախված է Իրանի միջազգային իրավիճակից։ Եթե Իրանը թուլանա ավելի, Ռուսաստանը ավելի պայմանավորվածության կգնա Ռուսաստանի հետ։ Ինչու է Բայդենը ասում Իսրայելին, որ մի հարված իր նավթավերամշակման գործարաններին, միջուկային օբյեկտներին, այսօր փաստորեն ես էլի եմ ասել, Իսրայելի հարվածը մահացու Իրանի նկատմամբ, որը տարածաշրջանում նրա դերը աննախադեպ կնվազեցնի, կասեցնում է Միացյալ Նահանգները, եւ դժգոհությունները Իսրայելը այսօր Միացյալ Նահանգներին են ուղված, ոչ թե իրենց դաշնակցին։ Այսինքն Իրանը հասկանում է, որ Ռուսաստանը չի կարող այդ հարցում իրեն օգնել, եւ փորձում է կոնստրուկտիվ երևալ Արևմուտքի հետ հարաբերություններում, մակում այլ կերպ է Ռուսաստանին անվանում ագրեսոր, բայց Ռուսաստանը էլ է գնում, այսինքն Իրանը հին պետականություն ունի եւ եւի քաղաքականություն է վարում։ Ռայսի ժամանակ դա այլ Իրան էր, պահպանողական, զենքի առևտրով զբաղվող Ուկրաինայի վրա հարձակման մաս։ Այս ուրեմն ռեֆորմիստները ասացին, որ մենք դեմ ենք օկուպացիային, ագրեսիային Ռուսաստանի Ռուսաստանին Ուկրաինայում, այսինքն Ռուսաստանը սպասում է Իրանի իրավիճակի թուլացմանը, եւ դրանից հետո գուցե առևտուրներ տեղի ունենան, նաեւ այս միջանցքի հետ կապված, համենայնպես նշում են, որ Ռայսին ավելի պատրաստ էր գնալ զիջումների, դա կախված է Իրանի ուրեմն իրավիճակից մերձավոր արևելքում, որքան թույլ կլինի Իրանը, այնքան այս հարցում կգնա զիջումների, եւ մի կարևոր բան ասեմ, այստեղ որ որոշ շրջանակներ ոգևորված են Իսրայելի հաջողություններով, իհարկե մենք կողմ ենք ահաբեկչության դեմ պայքարին, բայց ասել, որ լավ է, որ Իրանը թուլանում է, փաստորեն դա այն կարևոր երկրներից է, որի համար կարմիր գիծ է Զանգեզուրի միջանցքը, կարծում եմ ճիշտ չի Հայաստանի պետականության։ Լավ, եկեք դիտարկենք եւ Իրան-Ռուսաստան եւ Իրան-Իսրայել, հա, իրավիճակները։
Իրան, Ռուսաստան արդեն տևական ժամանակ խոսում է ռազմավարական համապարփակ պայմանագրի ստորագրման մասին, հայտարարում է, որ պատրաստ են կողմերը ստորագրել, բայց անընդհատ ինչ-որ պատճառներ են լինում, որպեսզի չստորագրվի. Պիտի ստորագրվեր Ռայսի այդ մահանալու դեպքը տեղի ունեցավ. Հետո նախագահը փոխվեց, հայտարարեցին, որ պիտի ստորագրեն, չստորագրվեց, հայտարարեցին բրիքսի գագաթնաժողովի ժամանակ կարող է ստորագրվի, հետո ասին չէ, այդտեղ կարող է բրիքսը լավ չէ, առանձին կհանդիպենք, ստորագրենք. Նոյեմբերին պիտի գա, բայց ոչ չգիտեն, երբ Իրանի նախագահը գնա Ռուսաստան, երբ տակ ստորագրվի, Լավրովը նախորդին հայտարարում է, որ առաջիկայում, բայց դա առաջիկային երբ է. Այստեղ այդ հանգամանքներն են պատճառը, թե ինչ որ բան կա, որ խանգարում է կողմերից այս կողմին կամ այն կողմին կամ երկու կողմին էլ. Փոքր դադարից հետո շարունակենք, կվերադառնանք վարքյաններից. Ես ասեմ Սազա Զրուցնա Ֆրինյուզի եթերում, ես զրուցում եմ քաղաքական գիտությունների տեխնացու Լիլիթ Դալլաքյանի հետ, մենք հասանք Իրան-Ռուսաստան այդ ռազմավարական համապարփակ պայմանագրի չստորագրմանը կամ ձգձգմանը։ Նախ դիտարկենք արտաքին ուրեմն խնդիրը, դա Միացյալ Նահանգների քաղաքականությունն է, այսինքն Հարիսը ասում է, որ կողմնակից է Իրանի հետ հարաբերությունների նորմալիզացմանը եւ փաստաթղթեր լույս սփռվեցին, որ Իրանը աջակցել է Հարիսի նախընտրական գործունեությանը։ Տրամփը դա այլ քաղաքականություն է, սա մեկ, սա կախված է սպասողական իրավիճակից։ Երկրորդը, Ռուսաստանը եւ Իրանը մրցակիցներ են Հարավային Կովկասում, այդ նարատիվները, որ Իրանը, Ռուսաստանը մեր դաշնակիցներն են, այսօր հստակ Իրանը եվրոպական դիտորդների դեմ չի արտահայտվում, արտահայտվում է դեմ ռուսական ներկայությանը Զանգեզուրում, դա համարելով կարմիր գիծ։ Նույնիսկ Զախարովան ասում է, մենք բացատրում ենք, այսինքն այստեղ իրենք լուրջ խնդիրներ ունեն այդ ռուսական ներկայության հետ, դա ինչ-որ մի բան նշանակում է։ Երկրորդը, չի գործարկում նաև Ռաշ Աստարա երկաթուղին, որի մասին շատ էր խոսվում, դա էլ ունի իր պատճառները, այսինքն ամեն ինչ հարթ չի։ Տեսնում է Իրանը, որ Ռուսաստանը իր ջերմ հարաբերություններ ունի Ադրբեջանի հետ, որը Իսրայելի նաև դաշնակիցն է, սա բարդ պրոցեսներ են, այդպես միանգամից դաշնակիցը Իրանն է, Ռուսաստանն է, այդպեսի բան չկա, Ռուսաստանը համապարփակ անվտանգության փաստաթղթեր ունի նաև Հայաստանի հետ, Ռուսաստանի կողմից ստորագրված այդպեսի փաստաթղթերը կներեք իհարկե, ես լուրջ երաշխիք չեմ համարում։ Ինչպես օրինակ ՀԱՊԿ-ն, որ այսօր դրա մասն է խոսենք, Ռուսաստանը փաստորեն Հյուսիսային Կորեայի հետ է ստորագրել փաստաթուղթ, որպեսզի գան եւ Կուրսկում պաշտպանեն Ռուսաստանի տարածքային ամբողջականությունը, չնայած ՀԱՊԿ-ում բոլոր երկրները պարտավոր են դա կատարել։ Այսինքն այդ փաստաթղթերին պետք չի նայել, իրենք ունեն ընդհանուր շահեր զենքի առևտրի հետ կապված, որտեղ Իրանը սանկցիաների տակ է գտնվում եւ զենքի առևտուր գոնե Ռուսաստանի եւ Չինաստանի արևելյան երկրների հետ է կատարում։ Այսինքն կան ընդհանրություններ, նաեւ տնտեսական առևտրի հետ կապված, կան հակասություններ։ Օրինակ նաև Իրանը նոտա էր հղել Ռուսաստանի հայտարարություններին, որ ուրեմն Պարսիստոցում կան կղզիներ, կարևոր ստրատեգիական, որոնք վիճելի են Իրանի եւ Միացյալ Էմիրությունների միջեւ, եւ Ռուսաստանը պաշտպանել էր Էմիրություններին։ Այսինքն պետք է հարաբերությունները դիտարկել բարդ եւ բազմակողմանի խճանակարով, ոչ թե ասել, որ փաստաթուղթ է ստորագրել դաշնակից։ Իսկ Իրան-Իսրայել հակամարտությունում ինչ է կատարվում։ Կարծում եք, այսպես պասիվ ռեժիմում են երկու կողմն էլ, այսպես հայտարարում են, մենք կպատժենք, այնպեսի բան է տեղում ունեցել, որ չենք կարող չպատժել եւ այլն, բայց այսպես էլի սպասողական ռեժիմում են, այսինքն այդ սպասողականությունը Միացյալ Նահանգների ընտրությունների հետ կապված, կարծում եք, այսպես կշարունակվի մինչև ընտրությունները եւ ընտրություններից հետո, ինչ որ բան կպարզվի, թե մինչև ընտրությունները հնարավոր է լարվածություն են պարագայում, երբ որ եւ Իրանից են այդ հայտարարությունները հնչում եւ միջազգային լրատվամիջոցներն են գրում, CNN, New York Times, գիտեք, որ այդ մասին հանդրադարձել են, որ նույն հոգեվոր առաջնորդն է հանձնարել կարողաց պատրաստել։ Ամենայն հարգանքով ես պոպուլիստական հայտարարությունները հոգևոր առաջնորդի այդքան էլ ուշադրություն չեմ դարձնում։ Գիտեք, դա նմար էր Համասի ղեկավարների հայտարարություններին, որոնք հերթով լիկվիդացվում են Իսրայելի Մոսադի կողմից։ Այսինքն կա այսբերգի վերևը, որ մենք կամ Հյուսիսային Կորեայի ղեկավարի աշխարհի ամենաուժեղ բանակն ենք, մեկ էլ Իսրայելը բոլոր ղեկավարներին լիկվիդացնում է եւ Իրանը որևէ արձագանք չի տալիս։ Այսինքն արդեն մենք այստեղ ռազմական իրավիճակը, ուժեղությունը
հասկանում ենք Իրանի եւ չեմ ուզում այդ հակակցել։ Հիմա դա թուլություն է, թե ռազմավարական համբերություն, ռազմավարական համբերատարություն։ Դա թուլություն է, որովհետեւ Հիզբոլլահը, Հուսիտները, դրանք Համասը պրոքսի գործիքներն են Իրանի եւ չունենալ այդ գործիքները Իսրայելի դեմ միայնակ է մնում արդեն Իրանը։ Այլ հարցը, որ առանց Միացյալ Նահանգների աջակցության Իսրայելը չի կարող Իրանի դեմ պայքարել։ Այ հենց այստեղ է, որ այդ կանգնել է Իսրայելը, որովհետեւ Իրանի հետ արդեն մտնել լայնածավալ կոնֆլիկտի մեջ, դա պահանջում է Միացյալ Նահանգների մասնակցությունը, որը ասում է, որ պետք չի ավարտեք, հերիք է, սպանեցիք, անցնենք այս փուլին ու Իսրայելը չի անում, որովհետև Տրամփը ունի այլ քաղաքականություն Իրանի հետ կապված։ Այսինքն, այո, այստեղ էլ է սպասման մեջ, եւ Տրամփը ասել է, որ մեղադրում է Բայդենին Իսրայելին չթողնելու համար հարվածել Իրանի միջուկային օբյեկտներին։ Այսինքն, Տրամփի Միացյալ Նահանգները այլ է Իրանի հանդեպ, Հարիսինը այլ է։ Բայց այն, որ այս պրոքսի գործիքների ոչնչացումը նաև Իսրայելի համար խնդրի լուծում չի, ինչի՞։ Մենք գիտենք, որ ահաբեկչությունը դա տարածվող երևույթ է, այսինքն դու Համասի մի ղեկավարից բանմես, հետո մյուսին նոր ղեկավար կլինի, այդպես է բոլոր ամբողջ Պաղեստինի ժողովրդին իհարկե սավեշտալի է, բայց դե չեն կարող ոչնչացնել։ Իսրայելը այսօր ղեկավարը պիտի հասկանա, որ իր դաշնակից Ալիևի պես էթնիկ զտումներ անելով հարցը չի փակվում։ Մանավանդ որ գոնե Պաղեստինի հետ կապված կա երկու պետության սկզբունքը, չէ՞, աշխարհի շատ երկրներ ասում են Պաղեստին պետություն պետք է լինի, եւ եվրոպական այդպես բոլորի դեմ դուրս գալ դրոշով, չգիտեմ Նետանյահուի տեսանկյունից որքանով է ճիշտ։ Էլի վերջնարդյունքում սպասենք Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ուկրաինական ճակատում։ Էլի բայց մի վտանգավոր բան եմ ես նկատում, եթե Տրամփը, դրա մասին խոսել եմ, պարտվի և պարտությունը 1-2% լինի, նա կարող է չճանաչել ընտրությունների արդյունքները, դրա մասին Հարիսն էլ ասեց, որ պետք է ուշադիր լինենք, այլ երկրների միջամտություն չլինի, հիշում եք Կապիտոլիի մի գրավման փորձերը, այսինքն Ռուսաստանը բոլոր գործիքները կկիրառի այդ մահափորձերը, որ 3-4 անգամներ մեջ չեմ ուզում կասկածի տակ դնել, բայց Միացյալ Նահանգներում իրավիճակը սրելու համար, իսկ այն, որ Տրամփը հանգիստ չի գնա, ասի ես պարտվեցի, դա էլ է ինձ համար ակնհայտ, այսինքն Միացյալ Նահանգների իրավապահ մարմինները պետք է ամեն ինչ անեն, որ այնտեղ օրինականությունը պահպանվի, բայց կարող է Տրամփը դիմել դատարաններ, գերագույն դատարան եւ այսպես ձգձգվի նախագահի վերջնական, ուրեմն, թեկնածուի հայտարարումը, այսինքն այնպես չի, որ նոյեմբերի 6-ի առավոտյան, ինչպես օրինակ Վրաստանում չի պարզ կամ Մոլդովայում, ամեն ինչ պարզ է լինելու, բայց որոշակի իհարկե պարզություն կմտնի, բայց այս պահին շատ անորոշ է, չէ՞, մեկ ասում են Տրամփն է առաջ 1%, մեկ ասում են Հարիսն է, հա, բայց ընդամենը 1% մի քանի հազար ձայնը, այդ ուրեմն Կալեբլուշի շտատի, որ ասում են swing states, չորոշված նահանգներում, տատանվող նահանգներում շատ կարևոր են լինել, օրինակ Պենսիլվանիայում 10,000 ձայնը շատ կարևոր է, եւ հետարքի այդ մեծամասնությունը արաբական ուրեմն ժողովուրդներն են, այսինքն այստեղ պաղեստինցիների դերը կարևոր է, նահանգները այնպեսի երկիր է, որտեղ լոբիզմները շատ մեծ ազդեցություն են ունենում, եւ հիմա դրանց պայքարն է գնում, մի քանի օրից գոնե ինչ որ իրավիճակի պարզություն կմտցվի, ինձ թվում է, դե մի քանի օրից արդեն այսպես այնպես պարզությունը պիտի մտնի։ Պիտի մտնի, բայց հույս ունենանք, որ նահանգներում օրինականությունը կհաղթարի փողոցային ցույցերը, որոնք կփորձեն ապակայունացնել իրավիճակը այնտեղ։ Փողոցային ցույցեր ասացի, հիշեցի Վրաստանը։ Այստեղ ինչ է կատարվում։ Նախ կարճ անդառնամ Վրաստանի նախագահի հանդեպ, այստեղ որոշակի այսպես բացասական ինչ-որ տոնայնություններ են հնչում, տեսեք ես ուշադիր կարծեցի, բացասական տոնայնություններ այդ հայկական կարուսելը ասելու համար, այո, նախ դա վիրավորանք չի, որովհետև դա տեխնոլոգիա է, Բալկանյան ձեզ հայտնի կարուսելի այդ կապած կամ ում հայտնի չի եղել, որ Հայաստանում 30 տարի կեղծվել են ընտրությունները, միայն երևի 91 թվականի ընտրություններն են եղել, 20 տարի առաջ են տանում, ության համար լավ է, նախքին իշխանությունների կոմպլիմենտ է, եւ այնտեղ նա ասաց, որ վրացական կարուսել է դարձել, այսինքն այնտեղ ի՞նչն է հայատյաց, հակառակը այսօր ադրբեջանական մամուլը ամբողջովին Իվանիշվիլին է պաշտպանում, եւ իր կառավարությանը Ալիևն էլ առաջինը շնորհավորեց, եթե Զուրաբիշվիլին հայատյաց լիներ, հաստատ Զուրաբիշվիլի կողքը կկանգնեի, մանավանդ որտեղի Զուրաբիշվիլին Ֆրանսիայում նշեց, որ մատակարարումները փաստորեն ճիշտ էր, Վրաստանը այս պահին կասեցրել է Ֆրանսիայից զենքի մատակարարումները Հայաստան, ես դրա մասին լսեցի,
հիմքերը, ապացույցները ոչ ոք չունի։ Արդյոք պետք է այդ մասին բարձրաձայն ասել, որ ադրբեջանական քարոշությունն էլ դա վերսնի սկսի պտտասնել, հա, թե այդ մասին կարելի է լռել, պարզապես թողնել, որ Հայաստանը, Ֆրանսիան և Վրաստանը աշխատեն այդ հարցը լուծեն։ Չէ՞ որ այսպես, որ եթե բարձրաձայնում ենք, ադրբեջանը խառնվում է, դա օգտագործում է, ավելի դա դրանից օգուտից վնասից բացի օգուտ չկա։ Իմ տեսակետը մի փոքր այլ է, ադրբեջանը հաստատ գիտի դա այդպես է, թե ոչ, եթե ուզենա այդ քարոշությունը կկիրառի արդեն։ Մենք պետք է հասկանանք այսօրվա Վրաստանի կառավարությունը ինչպես է տրամադրված Հայաստանի հանդեպ, հայ ժողովուրդը պետք է հասկանա, այդտեղ որևէ գաղտնի բան չկա, այսինքն պաշտպանության նախարարությունը պետք է հերքի կամ հաստատի, դա մեր անվտանգության խնդիրն է, որ մենք ասում ենք ունենք հարևան, մենք պիտի հասկանանք այդ հարևանը փակելու է ճանապարհները մեր։ Պաշտպանության նախարարություն հրապարակային հայտարարի, թե արտգործ նախարարությունը աշխատի Վրաստանի հետ։ Դե եթե աշխատում են, այդ հարցը չեմ կարողացել լուծել, համենապես տևական ժամանակ ես այդ ուրերը լսում եմ, դա թողենք դիվանագետները թող որոշեն, բայց Զորաբիշվիլին ասել է, որ Հայաստանի և Վրաստանի ապագան է որոշվում, այսինքն դրանով նույնիսկ հայ ժողովրդին կոմպլիմենտ է արել, որ մենք միասին ենք գնում ենք Եվրոպա, այնպես որ Զորաբիշվիլի անձի հանդեպ չգիտեմ այդ վերաբերմունքը, երևի նախկին իշխանություն եկամ ռուսական հասական երազանքը ինչու 40% գոնե ունի, հանդեպ սնդիմությունն էլ է դա ասում, մանավանդ որ 80%-ը կողմնակից է Եվրոպայի հետ մերձեցմանը, դա հենց Իվանիշվիլի խորաման քաղաքականություն է, ամեն օր Իվանիշվիլին ասում է, որ մեր ճանապարհը Եվրոպան է, Կոբախից են Եվրանյուզում ասում է, մեր ճանապարհը ասելու է, իշխանությունն է, չէ՞, վստորագրել է ստամանադրությունը, ես 1 րոպե ցանկանում եմ առադառնալ, ինչից հետո Իվանիշվիլի մոտ փոփոխություն տեղի ունեցել, սա շատ քիչ է խոսվում, ուրեմն 2022 թվականին Միացյալ Նահանգները որոշում է կայացրել շվեյցարական բանկում գտնվող 2.5 միլիարդ դոլարը, որը պատկանում է Իվանիշվիլին, սառեցնել, Swiss Credit է կոչվում այդ բանկը, որը պարզելով, որ փողերի լվացմամբ է զբաղված Իվանիշվիլին ռուսական ընկերությունների հետ։ Դրանից հետո մենք տեսնում ենք Իվանիշվիլի հերետորաբանության փոփոխություն արեմուտքի հանդեպ։ Կոբախիձեն էլ հայտարարում է երկրի վարչապետը, որ Իվանիշվիլի փողերը սառեցրել են եւ դա ճշնամանքի այսքան անձից ելնելով Վրաստանի հանդեպ, այսինքն Իվանիշվիլին առևտրական է։ Նա իր շահերից ելնելով արևմուտքին ասում է, ինձ հետ լավ եղեք, սենց կենցաղային ասենք, իմ գումարներն էլ հետ տվեք, այդպես որ ինքը ռուսամետ է կամ հակա արևմտամետ է, այդպիսի բան չկա, եթե արևմուտքում ճնշեն, կդառնա արևմտամետ, Ռուսաստանի իրավիճակը ուժեղանա Ուկրաինայում, կդառնա ռուսամետ, մենք էլ խոսել ենք Աբխազիայի Օսեթիայի խնդիրը, Ռուսաստանի համար հարավային Կովկասում էթնիկ կոնֆլիկտները միշտ էլ եղել են գործիկ, այս բան կասի ձեզ եմ տալիս Ղարաբաղը, հաջորդ բան կասի Ադրբեջանն եմ տալիս, այսինքն պետք է հասկանալ, որ այս կոնֆլիկտները օգտագործվելու են եւ ամեն ինչ անել, որ դրանք լուծվեն միջազգային իրավունքի պայմաններում, ոչ թե Ռուսաստանի մեն խաղարկման գործիք, բայց եթե Ռուսաստանը Աբխազիան Օսեթիան վերադարձնի Ադրբեջանին, այլ ինչ գործիք է ունենալու Վրաստանի նկատմամբ, դա փուչիկ է, ոչ մի բան չի վեր Վրաստանին։ Իսկ մեզ ձեռնտու է, որպեսզի Վրաստանը միանշանակ գնա դեպի արևմուտք, թե դեպի Եվրամիություն, թե այսպես էլ բաց չի, երկու կողմի հետ լավ հարաբերությունները պահպանի, Ռուսաստանի էլ արևմուտքի էլ։ Վրաստանի համար էլ, Հայաստանի համար էլ ձեռնտու է ունենալ դիվերսիֆիկացված քաղաքականություն, այսինքն եթե դու այնքան ուժեղ ես, որ արդեն պարզ կարող ես Ռուսաստանին ասել ստեսություն, ձեր բազաները հավաքեք, դուրս եկեք, միանշանակ պետք է դա անել, որովհետև 30 տարի Ռուսաստանի քաղաքականությունը մեր ժողովրդին արդեն պարզ է հարցումները ցույց են տվել, Ռուսաստանին քանի տոկոսն է դաշնակից համարում, բայց քանի դեռ դու այնքան չես հզորացել տնտեսապես, ռազմականապես, քաղաքականապես, որ կարողանաս հիբրիդային գործիքներին էլ այդ ԶԼՄ մամուլը շատ կարևոր գործիք է, այսօր ամբողջ արևմուտքը պոպուլիստները դրանից են օգտվում Ռուսաստանից, ռազմականը էլ այդքան ակտուալ չի, դու պետք է խորամանկ քայլերով, բայց արագ քայլերով գնաս այն արժեհամակարգ, որը քոնն է, իմ կարծիքով մեր արժեհամակարգը դա արևմտյան համակարգն է, եւ սա էլ շատ հետաքրքիր, ուրեմն մի նարատիվ են մտցրել այստեղ ռուսական ռոպագանդայի հետ աշխատողները, որ մենք ենք իսկական եվրոպական մտածելակերպի, մենք ենք եվրոպական արժեքները պահպանում, Ռուսաստանը, դա հետաքրքիր, որ այդ նարատիվը Ռուսաստանում էլ է պատտվում, իհարկե չգիտեմ որքանով է արժեհամակարգի մեջ մտնում դեմոկրատիայի հանդեպ ոտնցկությունները կամ կեղծիքները կամ Կիմ Չեն Ունի հետ հարաբերությունների խորացումը, դա մի այլ հարց է, բայց հիմա էլ այդ նարատիվն է, մենք իրական եվրոպամետները մենք ենք, այսինքն որ ասում են Եվրոպային գնում է Ռուսաստանն է, այո, Ռուսաստանն ասում է մենք ենք պահպանում եվրոպական արժեքը, իսկ այս զարգացումները ու՞ր են տանում, մի տեսակ
Aveli nevază în can acan calic nu spaselic nu can xate sumnere vor hima jocurte turske gaci cu timp care evaile. Te mite sac dar nume veratacan hakara comit veratacan serpazan paicari pe spital că n-am tun he to am si chorsin ha jocurte că gan că to casen kinchen clin ane lui. Սրբազան պայքարի չէ հակառակ կողմից հա նմանացնեմ որտեղ հստակ էր էլի որ նպատակը ուղղակի պոպուլիստական հայտարարություն էր ես հասկացած եմ այո տեսեք խնդիրը որն է դա վրաց ժողովրդի մասնակցությունից է կախված որևէ մեկը հեղափոխություններ չի անում այդ որըստեղ գունավոր հեղափոխություն կանեն ժողովուրդը ոտքի է կանգնում իհարկե կան ուժեր որոնք օգտվում են դրանից այլ ուղությամբ են փորձում տանել բայց միացյալ նահանգները չի կարող որևէ բան անել եթե վրաց ժողովուրդը դեմ է դրան հիմա եթե Պետք է աշխատեն վրաց ժողովրդի հետ։ Ընդդիմությունը պետք է բացատրի, որն է այլ ընտրանքը Իվանիշվիլին։ Այսօրվա դրությամբ կա հատված, որ ասում է Իվանիշվիլին էլ է Եվրոպամետ, այսինքն դա աշխատել է։ Դրա համար հիմա երկու բանի ենք սպասում, նախ հետաքննության, որտեղ Ամիացյալ Նահանգներն էլ ասաց, Բլինկենն էլ, որ պետք է հետաքննություն անցկացվի, եթե անցկացվի։ Ոչ Վրաստանի իշխանությունը, այլ Հետաքննող մարմին ստեղծել։ Եթե ասենք պարզեն, որ արդյունքների վրա մեծ ազդեցություն են ունեցել այդ կեղծիկները, որոնք կարող է լինել սցենարը, այդպես չի, որ նորից ընտրություններ կհայտարեն, կարող է պրոպորցիաները փոխվի ազգային ժողովում, այսինքն էլ մեծամասն չունենա Իվանիշվիլին, և այսպես դա էլի խորհրդան գնա, մինչև տեսնենք ինչ կլինի։ Իսկ եթե վրաց ժողովուրդը, ասենք բռնություն կիրառի Իվանիշվիլին, դուրս գա փողոց արդեն բարկությունից ելնելով, մենք գիտենք, որ իշխանության բռնությունը բռնություն է ծնում նաև ժողովրդի մոտ։ Այստեղ արդեն այլ սցենարներ կլինեն, բայց ես դա մի փոքր քիչ հավանական եմ համարում։ Հետո Զուրաբիշվիլին հերացող նախագահ է, փետրվարին նոր ընտրություններ պետք է լինեն, այստեղ էլ է պրոբլեմներ լինելու։ Բայց ակնհայտ է, որ եթե Միացյալ Նահանգները շատ շատ ճնշի Վրաստանին, Վրաստանը այդտեղ չի կարող գնալ, որտեղ տնտեսապես էլ նա մեծ կախվածություն ունի այսօր արևմուտքի Ռուսաստանի հետ հարաբերությունները ազդեցության սահրացված են։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հետևենք իրադարձություններին Հայաստանում, Վրաստանում, Հարավային Կովկասում և սպասենք Միացյալ Նահանգների նախագահի ընտրություններին։ Շնորհակալություն։ Սա ազատ զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում էի քաղաքական գիտությունների տեխնացու Լիլիթ Տալլակյանի հետ, կհանդիպենք։